Հարգելի հեռուստատողներ, եթե մասնակիցները բոլորը բեմում են արդեն, մշտական հեռուստատողին հայտնի է ինչ է սա նշանակում։ Պարոն Կարապետյան, մասիստիների խնդրանքով ձեզ սպասում ենք բեմում։ Ով կցանկանա, միացեք մեզ, մեր դաշտը լայն է, երեխեք։ Խնդրում եմ, մեծ փոքր չկա, սերը տարիք չի հարցնում, ծաղիկներն բուրում են բոլորի համար, ով կցանկանա ուրախ կլինենք, եկեք երեխի։ Պայեխալի։ Երևս օրյոր չկնաղ ես դու պերի, և անզուգական այրող հմայքը ձեր, Եղեցության արքովքո հիրավի, թերևը սարժանի ես միայն աստվածների, Քանդի խոնարհում են ձեր արջև վզոր այրեր, Փոշյանում են անգամ պատիվ ու միլիոններ, Նվիրում են աստվածները ձեզ դղյակներ ու մեր սեդես, Իսկ ես հիմարս բերել եմ այսօր ձեզ, Ni cora
Դասարան